բժիշկ որը ցերենս TikTok-ը։ Կամաչում են ասեն, որ իրանք TikToker եմ։ Ես կոնկրետ մարթեա, որ հա լուրջ կրթական ուղի ունի անցած։ Դու հայաստանից մեկնացիր գրիվ տալով։ Ես չէի գժվելին, պահանջները արդարացի էին, մի քանի կոգմից ստրես էր, հա, եղել են օրեր, երբ որ ես ինքս ինձ հարցրեմ, ասեմ, լավ էս կյանքում մի լուսավոր բան չկա, շատ ավելի լավա, քան հայաստանում, բայց մեյկա ինչ որ բան կա, որ չի լրացում։ Ակնկալել, որ մարթի օրինակ, չգիտեմ, պետքա 5-6 տարի ընկերություն ունեն, իրար հավայությանի մեջ կոտրվել ես անցել եմ դրա միջով ու ինձ թվում է մարդ ամեն անգամ նորովի էդ չի ապրում ես էն պիսի բաներ եմ տեսել նույնիսկ ինձ մոտ մարդկանց ասածները ռեակցիաները հաշվարկում են ես ասեմ երբ եթե դեռ 18 լրացել են գնացեք առանձին ապրելու <li>մարտիք տեղափոխվելով գերմանիա եվրոպա կամ այլ երկրներ ասման ահն վերջապես հենց ազատություն ինչ ուզում եմ կարող եմ անել ամեն ինչ ֆինանսա ամեն ինչ կապեր են հնարավորություններ են ես փորձում ուղակի այդ կանոնները հնարունես լավ խաղալ մեծացել եմ ոքան նապաղով ընտանքում ամեն աղջիկ չի որ կասի որ չէ ես ուզում եմ իմ կյանքի հա ֆինանսական պատասխանատվությունը ինձ վրա վերցնել ստացվում է որ ապրում ես ծույց տալու համար մարդել կա իրան հետաքրքիր է իմ կյանքը ինձ էլ հետաքրքրում կյանքը պատմել Life Room-ի կողմից ակեր Prometeus Aesthetic բժշկության կենտրոնում դες առաջարկում են էսթետիկ միջամտությունների լայն տեսականի։ Էսթետիկ միջամտությունները կարող են գեղեցկացնել, կարող են նաև հակարակազդեցություն ունենալ։ Այս параգայում շատ կարևոր է բժշկի ճիշտ մոտեցումը, որբիսի չափը ճանցնեք եւ ունենակ ավելի գեղեցիկ արտաքին։ Prometeus Aesthetic բժշկական կենտրոնում աշխատում են միայն բժշկական կրթություն ունեցող անձինք։ Խորհրդատությունն անվճար է, իսկ արդեն պրոցեդուրաների համար գործում են մեծ զեղչեր։ Promeda հանդիսանում է ոչ թե նյութեր վերաճա առող այլ նյութեր ներգրող ընկերություն ինչով էլ պայմանավորված են այստեղ գործող մեծ ցեղչերը առաջարկվող ծառայությունների մեջ են մտնում շրթունքների ցավալի մեծացումը քթի ձևափոխումը քճակի ձևափոխումը կամ ëntգծումը այտոսկրերի ëntգծումը Ջոլիի պրոֆիլը ասվածը որը այսօր բავկանին լայն պահանջարկ ունի հայ աղջիկների կողմից ինչպես նաև քիչ շրթունքային ցալքի հարթեցումը այնպես որ Զանգահարեք նշված հերախոսահամարով որբիսի այս շրջանում օկտվեք բոլոր ակցիաներից A TV-ի եթերում կամ YouTube-ի իմալիկում դուք դիտում եք Live Room-ի նոր թողարկումը Life from my sort TikTok-ից հայտնի Evik-ն է Evelina Khanoyanova, ողջույն Evik։ Ողջույն Amalia ջան։ Ինչպե՞ս ես։ Շատ լավ, ճիշտ է մի քիչ շոկա, բայց տրամադրությունը շատ բարձր է։ Բոլոր հյուրերը բողոքում են շոկից։ Մի փոքր ուշացալ գալուց, արդյո՞ք ուշացող ես։ Որ Գերմանիայից նոր եմ գալիս Հայաստան, առաջին երկու շաբաթը դեռ Պարտաճանա չեմ։ Այստեղ մի երկու շաբաթ Պարտաճանաч բոլոր հանդիպումներին գնում եմ, կերժամ սպասում եմ բոլորին, հետո վերադառնում հայկական ռեժիմին։ Բականք Բավականին երևի թե միակ բանը, որ միշտ նույնն անում, ես միշտ ցնարաբեռնված եմ, չգիտեմ ինչի, բայց կյանքը շատ-շատ է տարբերվում, հատկապես ինչով։ Ինչոր ներքին զգացողություն կա նույնիսկ մի չի վերջ ես չեմ հասկանում, բայց ինչ որ բանկա, որը չի լրացվում ոչ մի ձև դրսում, ես այսենց ոդկից դնում եմ Հայաստան, նորսկում եմ, որ ես լիարժեք եմ։ Չեմ կարող ասեմ այդ ինչիცა, որովհետև բոլոր հարցերում, թե կրթական, թե աշխատանքի, թե ընկերների, որովևէ խնդիր չկա, որ ամենից շատ ավելի լավա, քան Հ Ես չգիտեմ, դա ինչն է։ Հենց գալուսամ այդտեղ, նոր sentencing սկսնում է տեղը, ասում եմ՝ ստեղ, ատեղ, չէ, այ հիմա Երջանիկ եմ, ամեն ինչ լավ է։ 3 տարի առաջ որոշեցի մեկնել Գերմանիա։ Ինչու էի դա որոշումը կայացրել։ Ավելի լավ կրթության, ավելի լավ կարիերայի հնդկերով գնալը շատ հստակ հասկացա իմ համար, որ Հայաստանում ուղակի այդ տեղը չկա, այդ հնարավորությունը չկա, այն ինչ որ ես ուզում եմ։ Ամոթուն մեջը sense քաղց լիներ էլի այն կրթության որը որ ես ուզում եմ ես չի կարողանում ստեղ դաս տանայ կամ անընդհատ դու պետքա կռիվ 10 պայքարես փորձես փոխես ու էներգիա տտեղ ա գնում կամ ուղակի գնում ես ավելի լավ տեղ հա քո համար ավելի լավ տեղ ու ստանում ես այն կրթությունը որը որ ուզում ես ու էներգիա դնում ա արդեն կրթվելու հրա ոչ թե այդ պայքարի վրա ընտրեցի այդ տարբերակը ու շատ գոհ եմ միչև այսօր դիտարկում եմ քանկից լավագույն որոշներից մեկը որովհետև շատ փոխվեցի և գիտելիկն է արմով եւ մարկային արմով սկացի որ այն աճը ինչ որ ես ուզում եի կարողացած ստանամ 23 տարեկանੋਂ որոշել եւ կյանքը փոխել նշանակում է ամենից սկսել նայվ զրոից քեզ հեշտ դրվեց Գերմանիա մեկնելու եւ զրոից սկսելու որոշումը չէ միանշանակ հեշտ չտրվեց որովհետեւ դու ամբողջությամբ կյանքը զրոից սկսում ես նոր ընկերներ նոր ապրելու տեղա ամենից նորա դու առօրյան աչքերդ բացում ես եւ քեզ սովոր bőև է բան չկա ընտանիքիցը որ ես ու մի քանի կոգմից ստրես էր հա ու ինքը բավականին դժվար է իրականում բայց երբ ever չի եղել այնպեսի պահ, որ ես ասեմ, փյո, չեմ դիմանում, պետքա վերադառնամ, ես հստակ իմացել եմ, ինչի համար եմ եկել ու կանխատեսել եր, որ դժվարություններ լինելու են, հատկապես երբ որ մենակ ես կնում, ուրշահ, գնում, դեռևս որ ուշա, երբ որ գնում ես ինչ-որ ցանոթ մարկագոնե մեկը կա, որ օրինակ չի դեմ թղթաբանության հարցով կոկնի կամ խորդ կտա, բայց երբ որ լրիվ ամեն ինչ միայնակ ես անում, բավականին բարդ է, երբեմն վախենալու am մտածում ես՝ «բա ինչա լինելու» ոնց որ վոդքրիդ ամուր հողի վրա չլինեն, բայց քես լուրիվ նորովի ոնց որ նոր մարդ հավաքես հա ինքդ քես էլ լուրիվ ուրիշ զգացողությունա ուրիշ ինքնավստահությունա որովհետեւստեղ արդեն հա դու քո մամայի, papայի հետ հենց ինչ որ ապահով միջավայրում ես իսկ այնտեղ դու զրոից պետք է մի հատ հասկանաս դու ով ես հա շատ դժվարա եղել ես շատ կապված եմ ընտանիքի հետ հատկապես մայրիկիս հետ շատ շատ կապված եմ ու սկզբում շատ բարդ էր բայց նայվ գտնում եմ որ դա անրաժեշտա երբ որ այդ ամեն ինչի միջով անցնում ես նոր հասկանում ես ինչիա դա անրաժեշտ հատկապես հայկական ընտանիքի մոդելում մամաները մի քիչ ģեր հոգատար են, այն որ փողոցը զուգշկանցնես, բալես հաց կերելես, տակ կհակնվես, ու այդ ամench իհարկե շատ լավ է, բայց նաև ինչ որ միտեղ դա խանգարումա, որ դու ինքնուրույն դառնաս, դու քո սահմաններ ունենաս ու որպես անհատ դու կայանաս, դեր համար որ այնս հիմա հարցնեն, ես միշտ ասում եմ երեք եթե ծեր 18 լրացել են, գնացեք առանձին ապրելու, որովհետև լրիվ ուրիշ ճեվով ես կանում, հասունանում ուրիշ մարդ ես դառնում, քո կյանքի պատ Ու միանշանակ ես դա դիտարկում դրական։ Իհարկե սկզբում ինքը ստրեսային է, որովհետև סենց քո տակ ու կանկյունից կտրվում ես, բայց միանշանակ եթե դա ճիշտ հաղթահարում ես, միայն դրական հետևանքներ ա ཐողնում։ Ավելի ազատ դարձար այդ ընթացքում։ Քահված ազատություն ասելով ինչի նկատի ունենք Հայաստանում, քանի որ <li>իքը բանը այսպեսասած չի կարելի, <li>իքը մարդիկ տեղափոխվելով Գերմանիա, Եվրոպա կամ այլ երկրներ, ասեն նհան վերջապես հենց ազատություն, ինչ ուզում եմ կարող եմ անել, բայց Երևին բախտը է ա սոբելա որ իմ տանիկը կոնկրետ ինձ երբեք չի սահմանափակել հայաստանում է, ես ազատ եմ եղել անելու ինչ որ ուզում եմ ընտրել են մասնագիտությունը ինչ որ ուզում եմ շփվել են մարդկանց հետում հետ որ ու, հետ ուզում եմ հետեւաբար ու որ գնացի գերմանիա ոնց որ իմ համար տենց բան չէր էլի բայց վերջապես ազատություն ես տեղել եյ ազատ Ու այդ միանշանակ ճիշտ է, որովհետև եթե օրինակ եստեղ սահմանափակումների մեջ լինեի, միգուցե ես սղալ քայլեր անեի, զուտ այդ զգացողությունը, որ վերջապես ես ազատ եմ, բայց երբ որ գիտես, որ դու յուրաքանչյուր երկրում ազատ ես քո ընտրության մեջ, շատ ավելի հագիստ է սանում այդ ընտրությունները։ Հիմա խորթես տալիս 18-ից գնալ եւ առանձին ապրել։ Դու 23-ից սկսեցիր առանձին ապրել։ Համարում ես, որ դա աշացած էր քո կյանքում։ Կարծում եմ չէ, ես ամեն դեպքում մի քիչ ավելի sense-ա, իմ հասունացումը թե կուս այն որ աղջիկներ կան է 13 տարկից արդեն sense թթիից ճտպոտ դիտվում հետ ոնց խոսան մոտալ։ Ես տենց չէ, ես մի քիչ ավելի sense տանտաղ, հանգիստ, ես իմ դասերովը իմ համար հենց ճիշտ ժամանակներ։ Երևի անհատական է։ Ամեն դեպքում եթե Հայաստանը ուսանողը գնումա Համալսարան սովորելու այդ տարիքում, այստեղ համակարգը այնպես ինչի էլի, օրինակ Գերմանիան բավականին հեշտ է համատեղել փոքրիկ աշխատանքի հետ, որ կարողանաս դու քո ծախսերը հոգես, բացի այդ այնտեղ համասանի համար հա վարձ չես տալիս, ինքնինչ որ մինիմալ սիմեստրի վзноսաներ դրում ա, այսինքն ինքը լրիվ հասանելի ա, էլի դու կարող ես թույլ տալ քեզ առանց ինտուն վարձել եւ սովորել, բայց հայաստանում որս փորձում եմ պատկերացնեմ, հա 18 տարեկանը, օրինակ որտեղ պետք է աշխատի ու ինչ ցանրաբեռնվածությամբ որ ինքը կարողանա տուն վարձի իր հարցերը հոգա եւ նաեւ սովորի, իհարկե դա արդեն մի քիչ սպეციֆիկա էլի պետ կարծում եմ նաև հիմա շատ ինքնուրույն են, հա դարձել։ Բայց ամեն դեպքում այդ սպეციֆիկաները պետքա հաշվի առնել, այդ ֆինանսական պահը կոնկրետ բավականին բարդ է, իلى Հայաստանում ուսանողների համար։ Համատեղելի աշխատանք գտնես, որ կարողանաս բոլոր ծախսերը փակես, միաժամանակ կարողանաս սովորես, որովհետև քո առաջին նպատակը սովորելն է ամեն դեպքում։ Գերմանիայում շատերը ոչ մասնագիտական աշխատանք են անում, որըսի կարողանան նաև ապրել, որովհետև կրթաթոշակը որքան էլ կա, ամեն դեպքում դա չի բավականացնում բոլոր ծախսեր այդուինչ աշխատանք է սարել ընտեղ։ Երևին բախտը ելလာ նրանով, որ բժշկական ոլորտը երবি ամենասենց հա պահանջված թափուր տեղերով ոլորտներից հա Գերմանիայում այս ես համել բախտս բերելա իմ մասնագիտական ուղու մեջ, այիմ կրթությունը ինձ թույլ է տալիս տարբեր երկրներում աշխատել իմ մասնագիտությամբ, աշխատել եմ իմ մասնագիտությամբ բժշկական կլինիկայում։ Իհարկե քիչ ավելի ժամանակով, որբիսի 10-ից հետ հասցնեմ։ Արանդին ապրելու մասին խոսելիս դու նշում ես, հա, որ բավականին բարդ էր ստրեսային ներմի քանի կոգմից էր այդ բարդությունը, բայց այսպես շատ դրական ես խոսում այդ էտապի մասին։ Հենց այդ էտապում կարողանում ես նույն դրականությամբ անցնել, թե մի հաղթահարել ես եւ քո կյանքում այն փitsi շրջանը որ նույնիսկ այդ բացասականը դրականով ես հիշում։ Այդ շրջանում շատ էմոցիոնալ պատանումներ եղել են, ինչի միջոց հետ շատ բնորոշ այլի այդ մեծ փոփոխության ժամանակ, հան դրական էմոցիաներն են շատ բուրը բացասականն էլ աշատ բուրը, բայց միանշանակ այն ժամանակ, երբ որ դու այդ process-ի մեջ ես էփում ես, չես կարող ես ինքս վերելուցական ավելի դրական դնել։ Իհարկե եղել են օրեր, որ շատ դժվար են եղել, եղել են օրեր, երբ որ ես ինքս ինձ հարցրեմ, ասեմ, լավ ես կյանքում մի 0.4 դե պատկերացեք համ սովորում էի, համ աշխատում էի ու ցանաբերվացումը 1-1 այնքան մեծ էր, այն որ 5 րոպե ժամանակ չես ունելու, ցենց մի հատ հանգստանաս մի պահ ու նորմալ է, որ այդպեսի կետեր գալիս էր էլի, որ գերհոգնում ես, ուղագի թեվաթափես լինում, բայց շատ ուրախ եմ, որ գլուխս բարձր անցել եմ այդ ամեն ինչի միջով։ Իսկոր գնացի Գերմանիա, ես աշած գացի, որ ըհեն ես ինձ հասկացված եմ զգում այդ տարբերակներ։ Ավելի շատ ես գուեմ, որ ես Հայաստանում հարմարվելու խնդիրներ ունեմ, քան այն տվ ընդհանուր համակարգի մտածողության ձևը իմ համար տرامբանությունը ավելի հասկանալի է, էլի ես ինձ ավելի հեշտ գտա այնտեղ։ Այստեղ ինչ որ բաներ կարող ասեն, թեկուզ օրինակ ասեն, ինչ որ մեկը գործտվող է, բայց Գերմանիայում այդ մարդը գործտվող չի, այդ մարդը նպաստում է հասարակական կարգի պահպանմանը։ Ինձ փոքր օրինակ ասեմ, էլի ու տենց շատ հարցեր կան, որ իմ համար տرامբանությունը ավելի հասկանալի է, ու ես ինձ ավելի լավ եմ զգում։ Իրականում կարծում եմ հայաստանը շատ մարդիկ չեն պատկերացնում որ իրանք էլ շատ լավ իրան ցսկան օրինակ երբ որ այդ 10 հարցը ճիշտ կատարվի վերջնարդյունքում օրինակ իրա տատիկը ինքն է իմանա որ ստանալուա ոչ թե 100 դոլար փոշակ այլ 1000 դոլար Իրանք էլ չեն podcast-անում, որ այդ ամեն ինչը, այդ կոցկելով, այդ խապելով, այդ ամեն ինչա վերջնարդյունքում ելումա դրան, որ համակարգը չի աշխատում, որովհետև բոլորըս համակարգի մաս չենք դառնում, ամեն մեկը իր համար է գործում, բայց ես այս ասած դեռ շատ փոքր եմ, նայevin podcast-ումները, որ տենց մեծ բաներ խոսամ, միայն կարող եմ ասել, որ այն համակարգում ես տرامբանությունը հասկանում եմ։ Ես գիտեմ, որ ես իմ աշխատացի գրեթե կեսը հարկեմ տալիս, բայց ես գիտեմ, ես դրա դիմաց ինչ եմ դոցուն եմ ստանում, բուժօգնություն եմ ստանում։ Ես գիտեմ, որ ես ապահով երկրում եմ ապրում, որ եթե օրինակ 20 անկանամ կամ աշխատանք չունենամ պետությունը դա կկompensացնի, ոչ թե ես նոր աշխատանք գտնեմ։ Դու դե Գերմանիայի քաղաքացի ես, թե Հայաստան։ Հայստանի քաղաքացի եմ ու չեմ կարծում, որ երբևէ կհրաժարվեմ։ Իմ գոցե իմ խոսալուս դա չզգացի, որ ես ց ես ռեալ քննարկումներ եմ անում, բայց ես շատ շատ եմ Հայաստանը սիրում ու շատ կապված եմ Հայաստանի հետ։ Ինձ համար անընդունելի է, որնա ես կարողա են գاومջիմանա հայրեն ես շատ-շատ կապված եմ հայաստանի հետ ես նույնիսկ որ հայաստանում չեմ ապրում հայաստանում ապրողներից շատ եմ աստեղ ընդգրկված հայաստանից չի կտրվում էլի իմ կապը Դա կարծում եմ կեղծել կամ փոխել իմ параգայում հնարավոր չի, իդոք ես հոպարտ եմ իմ ազգության համար եւ իմ քաղաքացության համար։ Միաժամանակ դու շատ խոսում ես, որ Հայաստանում կարևորվում է ձևը եւ ոչ բովանդակությունը։ Լինում է, երբ էստեղ չհասկացված ես։ Ահա շատ ճիշտ։ Երբ այդպեսի հարց ճիղել, որ էստեղ այդ պահը չլինի, ու խնդիրը այնտեղա, որ երբոր լիքը մարդ մի ձևով է մտածում, ապա ճիշտ է իրանք են։ Ինձ գուցե քո կարծիքը հա ասես, ամեն դեպքում ասես, որ հա մամիջից, բայց այդ 99-ը փոխելը, հա, արդեն մի քիչ խենցությանն է տանում, որովհետև այդ էներգիան, այդ ռեսուրսը դա ճարժի դրան, հա, դա ջուրն է գնում։ Դու Հայաստանից մագնեցիք գրիվ տալով։ Եղելանո՞ւմ առ։ Մինչև հartzazuritsը մեր շփման ժամանակ ասացիր, որ ուսանողական տարիներին բավականին մեծ կոնֆլիկտ ունեիր բուհական կրթության առումով, համակարգի առումով ու

կրթական, աշխատանքային հարցերով միանչնակ ես ինձ ավել লাভ եմ ցում Գերմանիայում, որտեղ հստակություն ավելի շատ է, դու գիտես ինչը ինչի համար է սանում, թեկուզ դե համասնական, հա, այդ կրթության ընթացքում, երբ որ դու ինչ որ նախագծեր ես անում, ինչ որ բան ես ծովոլում, դրանք ռեալ նախագծեր են, դու ռեալ հարցումներ ես անում, անալիզներ ես անում, ստատիստիկա ես հավաքում։ Հայաստան մենք այս մասը բացակայում ա, դու ինչ որ անհիշելի ժամանակների հնության գրականության ինչ որ բան ես կարդում, որը այլևս ակտուալ ու դի, դու ճេះ հասկամ դա ռեալ պրակտիկ ոնց պետքա կիրառես։ Այնպեսի տպավորություն չեմ ուզում ստեղծի, որ ես բողոքում եմ, ու ինչ որ ասում եմ, Գերմանիայում լավա ստեղwattային սիրտը նույնպես ցավում է, ոչ թե իմ ընտանիքը ստեղ ապրում։ Ես Հայաստանի հետ շատ կապված եմ, ես ուզում եմ ստեղ ապրեմ ուզում եմ իմ երախեկը Հայաստանում մեծանան, բայց նույն կերպով ես ունեմ մի հատ աներկելի փաստ, ես նայում եմ, որ կոնկրետ էստեղ բուհական համակարգը շատ հետամնացել ու հետամնաց է ոչ թե 5 տարի, 10 տարի, ասենք մի 1 երկանես տարի ու շատերը չեն դիմել բ ու ինչ որ արվում ես նայev ուրախանում եմ այն արվում որտասեմ շատ մարդիկ վերջապես հասկացան որ եթե դու գնալու ես օրինակ իրավաբանություն սովորես 4 տարի վարձնաս ու ավարտելուց հետո երբևէ ոչ մի օր չաշխատես կամ մասնագիտությամ վերջը ափսոս է այդ գումարը հայաստանում շատ բաներ արվումա ձեւի համար այդ ինձ օրինակ շատ աջղայնացնում ինչ գիտեմ, ասում են դիմակ դիր, կպցնում են ինչ որ միտեղ պլակատն, բայց դա արվում է ձևի համար։ Իրականում ոչ մեկ չի դնում ստուգողը, չի ստուգում։ Մենք չենք հասկանում, մենք ինչի՞ -ինչ -ինչ համար ենք անում։ Ո՞ր ստուգողի պետքն էր, ո՞ր կպցնողի պետքն էր, ո՞ր դիմակ գրողի պետքն էր։ Ուի մոց էս հարցը առաջ, ասում են՝ լավ, ինչի՞ համար ենք, ենք էս ամենը անում։ Ասում են՝ դե գրածա սենց արա, դե ձևը սենցա, չէ, ես ուզում եմ հասկանամ։ Եթե պետք չի դիմակ դնել, չդնենք, ուրեմն էդ թու հյաստափված այլ ինչ որ պահա գալիս Օրnak դու պատրաստ ես ինչ որ հարցերի համար պայքարել, չի՞, ասում ես, ես, ես էսել կփոխեմ այն, կանեմ այդ ջանքը, կդնեմ ռեսուրսներ գնամ, բայց ինչ որ պահը գալիս, որ դու հասկանում ես, որ քո ոչ մի ջանք չի հերիքելու, դու հասկանում ես, որ, որ ուղակի դու քո ամբողջ կյանքն էլ նվիրեզան, դա չի հերիքելու։ Երբ որ այդ պահը իմ մոտ եկավ, որ ես արդեն, հա, չի տեսնում այլ վերջը, ես ասեցի օքեյ, ուրեմն ես գնում եմ ու ուրիշտեղ ստանամ, հա, այն կրթությունը, աշխատեմ, հա, այն աշխատանքային միջավայրում, որտ In school. Իհարկե, երբ որ այդ բացերը փակվեց, ես օրնակ հիմա շատ ավելի հանգիստ եմ Հայաստանում, ովետև մի գուցե հայեմ, որ sɛս մեջը քաղց կա ինչ-որ բանի, երբ որ դրանք փակվում ա, դու sɛս մի հատ հանգստանում ես, ասում ես, օքեյ, ես չեի գժվելին, պահանջները արթարացի էին, դու հանգստանում ես շատ։ Հիմա օրնակ այդ հարցերում ես շատ հանգիստ եմ, բայց ցտահեմ, որ եթե Հայաստանում ես տեղը ինչ-որ միտեղ աշխատանքի անցնեմ կամ առավելևս ինչ-որ կրթական հաստատություն գնամ, ցտահեմ նույն այդ ճղայնությունս ի հայտ ա գալու, անուղակի ձեւի համար դու դպրոցը ոսկե մեդալով է ավարտել այո դժվար է պատկերացնել դպրոցը ոսկե մեդալով ավարտած տիկտոքերի այնպես չի որնակ թե զույգ իմ ընտանիքի անդամները կամ հարազատները ծափահարել են երբ որ ես ասել եմ հա ես սկսում եմ հիմա բլոգինգով զբաղվել կամ չգիտեմ տիկտոքներ եմ նկարում բայց դրա համար էլ համարձակություննա պետք որ անես են ինչ որ ուզում ես եթե ես пахին դա ինձ դուր է գալիս ու օրինակ ես դրա տեսլականը տեսնում եմ Ա ես ոչ մի խնդիր չեմ տեսնում ու այսօր ես շատ շատ եմ մտածում, հա, օրինակ հաջողության հասնելու մեջ որ ֆակտորն է կարևոր, միանշանակ համարձակությունը ամենա կարևոր կետերից է, որովհետև դու երբեք չգիտես, կարող էվ չստացվի, կարող էվ քո վրա ցիծաղան, կարող է եւ հիմարություն ստացվի, բայց պետք է այդ համարձակությունը ունենալ, որ ասես, չէ, ես հիմա ուզում եմ ու փորձում եմ, չի ստացվի ոչինչ, բայց եթե ես ուզում եմ, դա իմ համար բավարար պատճառը։ Սոցիալական մեդիան որտեղ դու հաստատվեց իր նաև երկրորդ իրականությունը Ու այսօր meyen TikTok-ը չէ, հա։ Բոլոր սոցիալական հարթակները մեզ հնարավորություն են տալիս ստեղծելու երկրորդ իրականություն։ Իհարկե դու նշում ես, որ այդտեղ շատ խաղալ հնարավոր չէ, բայց շատերի համար դա հենց այն հարթակն է, որտեղ կարելի է անդադար խաղալ եւ ներկայանալ այն կերպարով, որով դու ուզում ես ներկանալ։ Սկսած ֆիլտրերից եւ ֆոտոշոփից արտաքին տեսքը կոռեկցիա անելուց, վերջածը կերպարից, որ մենք շատ հաճախ տեսնում ենք նաեւ մարդկանց, որոնք առաջինն եմ փնովում այն, ինչ իրենք անում են։ Ըստ քեզ կարողանում ես ողել սահմանը, որբիսի դու չսկսես ապրել երկրորդ իրականությամբ, չկտրվես քո իրականությունից, որովհետև դες դու ասում ես ես ռեալիստ եմ, բայց սոցիալական մեդիան առաջին հերթին այսօր երկրորդ իրականություն է։ Ես միանշանակ համաիտեմ, դա բավականին ցայթակղիչ է, որովհետև դու կարող ես պատմել այն, ինչ որ ուզում ես, քեզ ներկасնես այնպես ինչպես որ դու ուզում ես, Ապա այնքան ես էս պի խնդիր կունենա այդ հարցում, նախիմ լուսանը շատ ակտիվ ու շատ արթուն է, եթե ին պահարանի վրա նույնիսկ բիբան տեղափոխմա, իրան գիտեմ։ Այդ ուրեմն շատ պետքա ասենց պրոֆեսիոնալ ստախոս լինել, որ փորձեի խճճել իմ լուսանին ինչ որ հարցում, բայց ես լրիվ հասկանում եմ ինչ չեք դուք ասում, ու նաև գիտեմ շատ մարդկանց, որ սիրում են այդպիսի բաներ անել։ Բայց ես ոչ մեկին չեմ քննադատում, միգուցե այդ մարդկանց երազանքը ինչ-որ առումով իրականանuma, երբ որ փորձում են իրենց, հա, այդ լույսի տակ ներկածներ, բայց ես կերպար չեմ ստեղծել ու իմ ջալոց հիմնականում խորորդ չեմ էլ տալիս այս օրադրությամբ կերպար ստեղծել, որովհետև միգուցե այս ժամանակ դա ավելի հեշտ է, որովհետև սենց հասանելի չէինք այսքան, հա, ինտենսիվ չէր կոնտենտի փոխանակությունը, բայց հիմա երբ որ դու ամեն օր մարդկանց հետ կոպիես դուրս գալիս, կարծում եմ գրեթե անհնարա ամեն օր կեղ նոր կերպարի մեջ լինել սթորիներուն, վիդեոներուն։ Ինձ թվում է այ մոտ է լուրջ խնդիր առաջացներ, դրա համար չեմ կեղծվում ու միշտ իմացել եմ ավելովա ինձ սիրեն, հա, նենց ոնց որ ու ես կամ, քան ես ինչ-որ կերպար ընդունեմ, որովհետև իմ իմաստ չի տեսնում, հետ ինձ ավելի շատ կխանգարեր։ Տես, եթե նույնիսկ կեղծ լինելու մասին չխոսենք, ամեն դեպքում սոցիալական իրականությունն է։ Այնակ շփումը սոցիալական մեդիա էլի իրականությունից որոշակյորեն կտրված շփում է, որովհետև երբեք այսպիսի շփումը չի փոխարինվի սոցիալական մեդիայով շփման հետ։ Երբ քո օրվա զանգալի մասը անցնում է սոցիալական մեդիայում կամ սոցիալական մեդիայի համար կոնտենտ պատրաստելով, դու քո իրականությունից չես կտրվում։ Երբեմն միայն երևի ժամանակի առումով, որ զգում եմ չհասցրեցի մի հատ չիտտեմ դուրս գամ մակրոթին, թեկուզ 5 րոպե քայլեմ, Կամ չհատրացի իմ հարազատների հետ 5 րոպե շփվեմ ու դու երբեմն չես հասցնում իսկապես ապրել, ես փորձում եմ այդ սահմանը ողջ շատ դժվար է այդ սահմանը ողջել, որովհետև ինչ հետաքրիր բան լինում ասում ես, հետեւորդներս մի հատ էս ծույց տայք ուրախանային, բայց ուտենս նկատում ես, ամեն ինչ ժամանակա, ստացվում է որ ապրում ես ծույց տալու համար։ Ինչ որ արում ով նայվ այո, որովհետև դա այդ մասնագիտության, հա, բնույթը դա է։ Դու ապրում ես որպիսի ծույց տաս։ Քո առողջանք, քո հագուստը, քո նախասիր Եթե շատ ես սիրում չէ, օրինակ ես շատ շատ եմ սիրում, կհասկանամ նաև որ մարդը միայն թեկուս հա ֆինանսական օկուտի համար ասի ես գիտեմ այսօր շատ ակտիվ է բլոգինգը զբաղվում բլոգինգով, բայց ես ցանկանում որ եթե չես սիրում, դա կարող է քեզ քայքայի ու լուրջ ասենս էմոցիոնալ դատարկություն մի հատ լինի, որտեվ շատ ռեսուրսա գնում։ Ու բաց էդ պետքա պատրաստ լինես դրան։ Ինքը իր բոլոր լավ կողմերի հետ նաև ունի, հա, բացասական կողմերը։ Մեկ էն, որ նույնիսկ, չգիտեմ, դու չես կարողանում ինչ-որ միտեղ գնաս, օրինակ, ուզում ես դա քո անձնականն է, հա, դա չբարձրացնես, դու մտնում ես մի անգամ ց քես ադմինիստրացիայից Վայևիկ ջան, քես գիտենք, ван, չգիտեմ, հանդերցանում փոխվում ես մեր քես, մեկը կողքից, մեկը վայ, պուպսիկ ջան, դա ստենս ես լիման, նենց պահեր կա, որ դու զգում ես, որ ուզում ես ինչ-որ մի բան, չգիտեմ նես, բայց ինչ որ առումով ես ուզում եմ, որ ես հังիստեմ դա կարողանوں տանեմ, բժիշկ, որը իրենց TikTok-ը։ Այո, այո։ Թո առաջին մասնագիտությունը ասոցացվում է լրջության հետ եւ TikTok-ը այսօր գոնե Հայաստանում а асоցացվում է աներջության հետ։ Իհարկե կան մարդիկ, որոնք չեն տալիս այդ շատված կոնտենտը, բայց միևնույն է, հա։ Ասում են TikTok եւ բոլորին այդ մի սանդղակով են ճապղում։ Ո՞ք է ձեզ հังգարում։ អង្កតសម្ ոչ ես եկա Հայաստան ստեղ նկատեցի որ շատ մարդիկ օրինակ ոմաճում են ասեն որ իրանք TikToker են բան օրինակ նախընտրում են ասեն ես բլոգեր եմ բայց չասեն TikToker եմ առհասարակ բառից խուսափում են ու զգացի է ստեղ ինչքան բացասական է հա անկալումը TikTok-ի հետ կապված բաց բացարձակ ոչ TikTok-ը ինքը շատ ակտիվ հարթակ է ու իմ համար ինքը աշխատանքային գործիք է այդ գործի հարթակի շնորհիվ եմ, հա, այսպես է դարձել ճանաչելի ու բոլոր հաջողությունները հաջորդեցին, հա, դրան դրա համար ես շատ ուրախությամբ ողջ սիրով ասում եմ, որ ես շատ սիրում եմ TikTok-ը, ինքը այսօրվա դրությամբ ամենաթրենդային էֆերից ամբողջ աշխարհում ու այդ տենդենսը գնալով ավելի է աշատանում, այնպես որ այսպես ասած յուրաքանչյուր գիտակից մարդ հասկանում է ասма օքեյ ես բայդրությամ սա աշխատում է ես ոնց կարող եմ այս հարթակը օգտագործել իհարկե շատ ваты որ այդ բացասական կոնտենտը կա որը իհարկե ամեն դեպքում անդրադարձ ա լինում հա բոլորի վրա ամեն դեպքում մենք ունենք փաստ որ այդ մարդկանց նայում են կարող օրինակ 3000 մարդ միաժամանակ ամբողջ այդ նիժը մա թեկուզ այդ հայոախառը հա այդ էֆիրը նայի ինք շատ հաճախ անհատական հան ամակով գրում են ևիկ ջան կարող է բարձրացնել այդ հարցի շուրջ բայլն ասես օրինակ եթե edge block անեն, ասում եմ եթե edge block անեն, նոր edge գܒացի ես հո՞ւ չեմ նրան մาร์կանստներ ստիպեմ, որ չնային։ Դա յուրաքանչյուր մարդու ընտրությունն է ու իմ համար իհարկե ցավալի է, որ այդպիսի նախասիրություն կա Հայաստանում, որովհետև ես օրինակ եթե այդպիսի վիդեո եմ տեսնում, ես պարզապես կամ բլոկում եմ կամ շրջանում, որ պիսիըլ չտեսնեմ, բայց երբ որ մարդի դիտակցված հա մի ժամ նստում դա նայում են, այդ դեպքում այս ասած իմ կարծիքը որոշիչ չի լինելու էլի այդտեղ։ Իհարկե Ուրախ չեմ, հա, որ կա այդ ամենին չէ, բայց ես միշտ ասում եմ, որ վատի դեմ պայքարել հնարավոր չի, այլ պետքա միայն լավին կողմ լինել ու այն մարքանց, ովքեր լավ կոնտենտ են անում, իրանք աջակցել։ Միայնակ հնարավոր չի էլի այդ ամենի չանը։ Բոլոր տնանոր պետքա բարեփոխվի՝ տարբեր հետաքրքիր մարքանց մասնագետների ներկայությամբ։ Ու հիմա տենդենսը տեսնում, ինչին շատ ուրախ հաստ, բայց ուսուցիչներ եմ տեսնում TikTok-ում, դեր ցחקներ, խոհարարներ ու ինձ այդ շատ ուրախացնում է։ Անթանոր արվում քեզ հայ Ա ես ողջ հաշտիր ու եմ գնահատել 10 բալանի համակարգով կգնահատեի 10-ից 3 երևի թե դեռ շատ թույլ է, հա, դեռ որակապես լավ կոնտենտը քիչ է, բայց դա դեռ չի նշանակում որ տեղ չունենք, հա, գնալու տեղ ունենք։ Իսկ մարտանց ընկալումը քո հանդեպ ինչպիսին էր ու ի՞նչ ես կարծում ժամանակի հետ քո անձի հետ կապված կարծրատիպ կոտրեցիր։ Միանշանակ, որովհետև հսկական քանակությամբ նամակներ եմ ես ստացել այս ընթացքում, որ Էվիկ ջան, եթե դու չլինեիր հայկական TikTok-ում, մենք ուղղակի կմտածեինք, որ օրինակ անհույս է, շատ մարդիկ գրանցվել են, որովհետև ասում են, այն որ քեզ տեսանք, ասենք օքեյ, կարելի է գրանցվել, ու մի գուցե ինչ-որ մարդիկ կան, հա, որ այսպես ասած սիրա շահում են, ուղղակի քեզ սիրում են, բայց ըստ աեմ, որ շատ մարդկանց համար այդ կարծրատիպը կոտրվեց, մենակ նրանով, որ շատ բլոգերներ, TikToker-ներ, այսպես ասած ուրիշ գործ, ուրիշ մասնագիտություն ունի նեն եւ ոնց որ այսպես ասած ու այդ պիտակ իրancs կպցնում էին էլի որ ուրիշ գործ չունեք, պարապեք, սենց բաներ եք անում։ Ես կոնկրետ մարթեա որ հա լուրջ կրթական ուղի ունի անցած, ես յուրաքանչյուր պահի կարող եմ զբաղվելի մասնագիտությամբ, բայց այս պահին ինձ հետաքրքիր է շատ հարթակը, ինձ շատ հաճախ ասում են, որ նույնիսկ ինդերձվիկես ուտում զգացվում որ խելացի ես։ Դու ես չգիտեմ օրինակ դա ինչի ցա փոխանցվում եւ այլն։ Շատերը սիրում են էլի որ տիկտոկերները ինչ-որ հարստան ասեն՝ վայ տեսար չգիտ հաստատ ես կարող եմ հաղադարցել այդ մարթուն նույն կերպով ինքը ինձ համար լուրջ աշխատանք է Ու միգուցե դա է եղել պատճառը նաև որ շատ կարճ ժամանակում ստացվեց են ինչը միգուցե մարքանս մոտ ստացվում տարիների ընթացքում, որովհետև ես վերաբերվել եմ որպես աշխատանքի։ Հետաքրքիր է դու որքան էլ լուրջ կրթական ուղի ունես անցած, դա չես ^{*} բերում TikTok-ի դաշտ, այսինքն դու մասնագիտական բլոգչես վարում, ինչով է դա պայմանավորված։ Ինձ համար բլոգինգը ցենց ավելի թեթև լուսավոր հա տեղա ու դա շատ դիտակցված է մանում, հաճախ նույնիսկ հարցեր են լինում հենց մասնագիտական հազարից 1 եթե ես գամ որ շատ են ուզում երեխեքը որ ինչ որ հարցին անդրադառձ լինի, կարողանեմ, բայց մեծ մեծամասն փորձում եմ չէ, որովհետեւ երբ որ այդ կոնտենտը տալիս ես, հետո հարցերը այդ ուղությամբ են գալիս, արդեն ներ ներ ու արդեն դառնում ես ոնց որ նեղ մասնագիտական բլոգ ու պատասխանում ես այդ հարցերին։ Իսկ ես չեմ ուզում։ Իմ համար ես ոնց որ ես բլոգինգը ղղելա փախուստային, ասենց այն շատ գրաֆիկական, կյանքի, որ առօտեից արտանում ես, կո հիվանդանոցը, կո паցիենտները։ Բլոգինգը իմ համար ասենց լուսավոր դ ողնում է այս աշխարհից ասում է այստեղ ես ինչ ուզում եմ կարամ անեմ իմ համար կարամ ծարեմ իմ հոբիներով զբস্যեմ եւ այլն ուս գացի որ չէ ես ինձ դուրա գալիս դրա համար հիմա այս ծանրությունը չեմ ուզում վերեմ մի գուցե ինչ որ ժամանակ անցնի ես տարբերակներ գտնեմ հա ավելի թեթև տարբերակով ավելի հետաքրքիր տարբերակով կապել մասնագիտականի հետ բայց հիմա չեմ ուզում այս լուսավոր աշխարհը ուզեմ մնա առանձին էվիք տիկտոքը տալիս է հարթակ լայն լսարանին ներկայանալու ու ես պարագայում եթե օ նախ դու ը գերմանական աուդիտորիայի համար աներ տիկտոկեր հնարավոր է վերցնել նաև այդ դաշտը հիմա արդեն կոեջը կենտրոնացած է հայկական աուդիտորիայի վրա եւ ալգորիթմերն էլ հայ են եսին են որ ինչ անես ցույց է տալու հայկական աուդիտորիային, բայց ափսոսանք ճունես կամ ցանկություն ճունես նաև Գերմանիայի աուդիտորիային ներկանալու։ Իհարկե ճիշտ է, Սամալիա ջան միանշանակ նախ Գերմանական աուդիտորը ավելի մեծ է, հետո այնտեղ ֆինանսնելա, հա, թեկուս համագործակցություններից եւ այլն մի քանի անգամ ավելի շատ, բայց ես շատ կարոտում եի Հայաստանին, երբ որ ես Գերմանիայում էի, քան որ հենց այնտեղ սկսեցի, հա, բլոգինգով զբաղվել ու մի տեսակ իմպոլուզմեի չգիտեմ, ես կարքին հաղորդում պատմեմ հայր բան պատմեմ ու ես հենց հայկական միջավայրն էի կարոտում ու միշտ չի հասկանում նայում նա էի որ հայաստանաց բլոգերները փորձում են հա համաշխարհային րեկննել դրսի լսանի համար տեսանելի լինել չի հասկանում ասում եյ այ մարդ ես ստեղից ամուսած կարոտ եմ էլի որ ու ուզում եմ հայաստանի հետ շփումս լինի հայկական երկեր այ լսոն երևի դրանից է ավելի շատ որ դուրսում ես լինում շատ ես կարոտում ու չեմ ափսոսացել հենց սենց նպատակակողված ուզեցել եմ որ հայաստանում լեմ նույնիսկ այն որ մտածում ե եթե հังկարց վիդեոներս էնտե եթե հայկական լեզան են չհասնի, ուղարկեմստեղ հայաստան այստեղիցโพสต์են, որ ամեն դեպքում հայկական լեզանի համար լինին վիդեոները։ Ինչու եմ հարցնում գերմանական աուդիտորիայի մասին դες, ես քեզ չեմ հարցնում համաշխարային աուդիտորիա որովհետև դու ապրում ես Գերմանիայում, հիմա իհարկե շատ առաջարկներ ունես, այստեղ նաև աշխատելու հավանորդացելու, բայց օրինակերp ապրում են Գերմանիայում, գumar ծախսում են Հայաստանում շատ ավելի հարմար է, քան երբ Հայաստանում գumar են վաստակում եւ ծախսում են Գերմանիայում։ Միաժամանակ դու նաեւ նշում ես, որ քո կրթական ճանապարհը, մյուս մասնագիտական ճանապարհը տեսնում ես Գերմանիայում, արդյոք քես համար նաեւ անհրաժեշտություն չէ այդ շուկայի համար աշխատել միան նշանակ այսինքն լրիվ ուրիշանա երբ որ ես էստեղ որոշեմ զբաղվել բժշկությամբ արդեն parza որ դա հա զրոյական կետից չի դու արդեն ունես ճանաչելիություն ունես լսարան ու այդ առիթը միանշանակ շատ օգնում է քեզ ու երբ որ դու որոշես Գերմանիա ըմ զբաղվել դու այնտեղ հայս ըսած զրոական հարթակից որտեվ Գերմանա խոս լսանի համար դու բացարձակ ճանաչելիություն չունես այդ պատճառով նաև շատ մտածում են որ մի գուցե ինձ համար ավելի շահավետ լինի օրինակ Հայաստանում գործունեություն ծավալելը մի գուցե Գերմանիա ըմ հա ինչ որ ուղի անցնելուց հետո այստեղ գալը Ու բացի այդ Գերմանիայում շատ-շատ են լավ բժշկական հաստատություններ, լավ բժիշկներ, ու այնտեղ ես մեծ տարբերություն չեմ մցնելու, հա իմ լինելով ես ուղակի լինելու եմ բազма հազար, հա բժիշկներից մեկը, իսկ Հայաստանում, քանի որ մենք փոքր ենք, յուրաքանչյուր փոքր արված, հա, որակով լավ գործ, միանգամից արձագանքա տալիս, միանգամից փոփոխություն է տեսնում, ու հիմա մտածում եմ, գուցե նաև շատ ավելի օգտակար լինի, որ ես այստեղ կարողանամ գործնային ցավը առնել։ Նիհ հուսով որ չեմ հիասթափվի, որովհետեւ մի փոքր խնդիրները այստեղ շատ են։ Հուսով եմ, որ չեմ հիասթափվի։ Ես ինչպես հասկանում եմ, քեզ համար շատ կարևոր է աշխատել նաև լսարանի համար։ Նույնիսկ բժշկության մասին խոսելիս, հա, դու կարևոր գործոն ես համարում փաստը, որ այստեղ եթե ինչ-որ փոքրիկ լավ վանանես, դա աչքիկ ընկնի դրսում չէ։ Ինչո՞վ է պայմանավորված քո այդ հայտնիության ցգտումը։ Չգիտեմ, որ անկեղծ ասեմ, հայտնիության ցգտում տենց չեմ կարող ինքս իմ համար, հա, հիմա հաստատ ասել, բայց գիտեմ, որ ես աշխադրություն սիրում եմ։ Ну ինձ գեթե 10 հոկով հավաքվենք, ես գիտեմ, sense բոլորին կնստաս այնչոր բանկը պատմեմ կզբաղացնեն, ես գիտեմ որ բնավորությամբ ես այդպիսին եմ Ու հիմնականում, ոնց որ էտի հարմարավետության zón-նա, հա, հա զոնան, հ, ե, ես ինձ տենց լավ եմ զգում։ Միանշանակ մարտի կան, որ իրancs համար դա կարող, են, իրանց, կարող եմ, դաս, է խնդիր ունենալ։ Քանի կա այդքան ուշադրություն իրancs վրա, թեկուզ մեկին կարող է մի 10-15 հարց տաս, այդ մարտը նեղվի էլի, այն որ ասի, այի մարտի չես ուզում իздե։ Բայց ես տես չեմ, ես շատ եմ սիրում։ Կարող է օրինակ, չգիտեմ, թեկուզ իմ լայվ միացնեն մտնել, մի քանշան խոսամ, ինչքան հարցնեն, կխոսամ։ Ինչ տվումա, դա էլա կարևոր, որովհետեւ որ Եס ես էս գործը սիրում եմ, էս իրեն ինչա ապառնած, քո ինչ որ պահանջմունքներ փակվում են, հա, այդ այ, այ, գործի ընթացքում։ Վերջում ասում ես, չէ, ինչ որ մի բան բուրս գալիս է։ Միանշանակ բլոգինգով իմ օրինակ այդ պահանջմունքը փակվում է, որովհետև ինստա դուրա գալիս ու ես չեմ գտնորդա վադմոնը, որտեվ մարտիկ տարբեր են։ Մարտելքա իրան հետաքրքիր է իմ կյանքը, ինձ էլ հետաքրքիր է իմ կյանքը պատմել փող շահավետ աշխատում ենք։ Իսկ երբ ես ունեցել եմ աշուադրությամբ պակաս։ Ուշադրությամբ պակաս չէ, բայց փոքր ժամանակ ես ու քույրս գրեթե հասակակից ենք եղել։ Կամի ասել այդ փոքրիկ հա մրցակցությունը միշտ եղել է, ինքը մեծ է եղել տարիքով, ես փոքր, բայց մոտ ենք եղել, հա տարիքային տարբերությամբ։ Մի գուցե, բայց այդպեսի հա, որ ասեմ աշուադրությամբ պակաս, չէ, բարեբախտաբար մայրիկս այնքան ուրախ ու դիրա, հակառակնա միշտ եղել ենք, հա շատ է իր աշուադրություն եղել։ Ես էլ միշտ այսպես ինքնուրույն ե ակառակ նա երև ել է ես միշտ ասում եյ հերիքա վсё ինձ մի հարցրեք ուր եմ գնում ինչ եմ անում որտեվ ինքնուրույն լինեմ շատ քույրիկի հետ այդ մրցակցությունը ազդել է հարաբերությունների ու շատ ջերմ մտերմության վրա չէ ինչով հիմա այլ շատ ջերմ հարաբերությունների մեջ ենք իհարկե մենք タルբեր ենք շատ բնավորությամբ Մենք 4 երեխա ենք, այդ երևի ինձ շատ հարցեր ու մոգնելա, որովհետեւ 4-ս է շատ տարբեր ենք, ու շատ փոքր տարիքից դուս որմես կոմպրոմիսների գնալ, ամեն ինչը համաձայնեցնել։ Մի համակարգիչա 4-ս ուզում ենք ինչ-որ բան նայենք, շատ դա ուկնելա։ Ամեն դեպքում ես օրինակ, որ շոփում եմ, զգում եմ, որ երբոր երեխան մենակ է հա տանը եղել, իրան դժվար է կոմպրոմիսի գնալ, հարմարվել։ Օրինակ, ես շատ ճկուն եմ այդ հարցում, շատ տարաք զգում եմ, ով ինչա ուզում, որովհետեւ սով այդ ալգայում կամ ամենահարազատ մարդկանց ավելի շատ ընկերական շրջապատում գտար թե ամեն դեպքում դրանք կունենան տանիքի անդամներն են որովհետև Ի վերջո մենք ընկերական շրջապատում ընտրում ենք այն մարդկանց, որոնք մեզ ամենահոգեհարազատն են, իսկ ընտանիքի անդամը նույնքույր է, թե կարող է դու իրեն շատ սիրես, բայց դուք տեսակով այնքան տարբեր լինեք, որ օրնակ հոգեհոզական պահին նախընտրես խոսել ընկերուհուդ հետ եւ ոչ թե քույրիկիդ։ Հայ լուրի փհասկանում եմ, բայց երևի թե ին պարագայում եւ նա ամեն դեպքում իմ, իմ ընտանիքն է, հա, առաջին տեղում։ Երևի ավելի շատ կապված եմ եղբորս հետ։ Մենք մի քիչ, հա, մեր մտածողության ձևով wann ենք օրինակ հենց այսպես քրիտիկական ինչ որ պահը լինում քննարկելու միանշանակ առաջինը իր հետ կքննարկեմ։ Մայրիկից հետել եմ շատ կապված։ Ես շատ ընկերասեր մարդ եմ, բայց ավելի շատ զգուշավոր եմ, որովհետև փորձ ցույցա տվել, որ բավականին բարթ է, հա, MPC-ի ընկերներ գտնել, ում կարող է 100%-ով վստահել։ Իմ առաջին վստահության գոտին միանշանակ իմ ընտանիքն է։ Ընկերների շրջանում շատ է հիաստափություններ ապրել։ Բավականին շատ։ Ամալիա ջան, ես ժամանակի ընթացքում զգացի, որ շատ բարթա հաջողակ մարդկանց հետ ընկերություն անելը շատ հեշտ է կողքին ոգնել երբ որ կողքինը խնդիր ունի բոլորս էլ հա մարդկային են երբ որ տեսնենք ինչ-որ մեկը խնդրի մեջ է մենք օգնության ձեռք մեկնում ենք շատ մարդիկ միտումնավոր ընկերություն են անում այնպեսի մարդկանց հետ ովքեր իրենցից թեկուզ արտակնա պես ֆինանսապես ինչ-որ հարցերով հետ են որտեղ իրենք իրենց շատ ապահով են զգում այդ տարբերակում բայց իրականում պետք էլն է շատ հասուն շատ կայացած ու շատ մեծահոգի որովհետեւ կարողանաս ընկերություն անես իսկապես հաջողակ մարդկան հաջողություններով ու չնախանձես։ Դա շատ բարթ է, որովհետև երբ որ քեզ շատ մոտ տեսնես ինչ-որ մեկին, ով որ հաջողված գործեր է անում, իրա մոտ ամեն ինչ լավա ստացվում, ոնց որ անկախ քեզնից հարցնես՝ բա իմ հետ ինչ էնչի, բան չի իմ մոտ այդ չկա, ու երբ որ մարդիկ դա սկսում են պրոյեկտել, արդեն բազմաթիվ խնդիրներ են այդտեղից սկսում ու հարաբերությունները փչանում են։ Ես եկել եմ այդ գիտակցմանը, որ պարտադիր չի, որ ես ունենամ 10-15 շատ մտերիմ ընկերներ, ովքերին սիրում են իմ համար գժվում են եւ այլն։ Ինչոր ճահաններ command-ի դեպքում պահում եմ, թե քوز իմ հաջողություններով չեմ quisvum։ Շատ ավելի չափի մեջ, որովհետեւ ես արդեն դա ոնց որ այսպես ասած, այդ դասը այնքան էի մանցել, ոչ թե հասկացա, ասեցի, վերջ, հասկացա, այլ չեմ անում այս սխալը։ Ինքս էլ զգտում եմ այնպեսի մարքանցից շփվում, ովքեր շատ հարցերում կայացած են, հաջողակ են, որովհետեւ միանշանակ սովորում ես դու այդ մարքանցից անհատական ուժեղ գծեր ունեն այդ մարթի։ Իհարկե, սիրում են նախանց մարթի կողքից ասել, «Ա, դե բախտը բերեց» առհին հայտնված եւ այլն, բայց իհարկե տարբեր ֆակտորներ կան, որ կարող օգնեն, բայց ամեն դեպքում Ինչ որ առումով, այո։ Իհարկե դեռ շատ անելիքներ ունեմ, բայց այս պահի դրությամբ այո։ Ես շատ մարդկանցից լսում եմ, որ հիմա ասում են, եւ զգում եմ, որ կյանքս լիարժեք չեմ ապրում, զգում եմ, որ պոտենցիալս լիարժեք չեմ օգտագործում։ Հիմա այնքան արագացել է աշխարհը, որ ոնց որ մրցավազքի մեջ են, ով ավելի շատ աշխատեց, ով ավելի շատ գործարարեց, ով ավելի հաջողակ է, ու այդ մրցակցության մեջ զգում եմ <li>մարտիկը ինկճվում են։ Իհարկե ես չեմ ասում դա լավա, նենց չի, որ ես այս կապիտալիստական աշխարհի ես հա ֆանատն եմ, ասում եմ շատ լավ, բայց ես ռեալիստ մարդ եմ, ես այսօր հա խաղի կանոնները այսպեսին է, ես պիսինը, ու ես փորձում եմ հնարավորինս լավ խաղալ այդ խաղի կանոնները ոնց որ որ կա։ Ես շատ ուրախ կլինեի, որ լիներ առհասարական վճար, կրթություն, անվճար բժշկություն, ու մինչ ուտելիք անրաժեշտեր գնալ անվճար վերցնել, բայց դա այդպես չի։ Այսօր ամեն ինչը ֆինանսա, ամեն ինչը կապեր են, հնարավորություններ են, դրա համար եթե իրականությունը այդպեսին է, Ես փորձում եմ ուղղակի այդ կանոնները հնարունես լավ խաղալ։ Դու հենց կապերով ֆինանսապես գայուն ընտանիքում եմ մեծացել ես։ Դու մեծացել եմ բավական ապահով ընտանքում, այսքան որևէ բանից չեմ նեղվել, այդպեսի տრავմաներ չունեմ, որ օրինակ ֆատ բանով չեմ ասում, բայց գիտեմ շատ մարդկանց, դա էս էս խոցելի տեղը, որ նաեի ինչ որ բան ուզեցել են գնեն, չեն կարողացել, ու դա իրանց մոտիվացրելա, որ մեծանան, ունենան, դա ցերկվեն։ Ինձ մոտ այդ պահը չի եղել, ավելի շատ այն բարברակնա, որ Փորձել եմ երբ որ առանձնացել եմ, ես էլ կարողանամ կյանքի այն ворակը ստեղծեմ, որը որ նախկինում ունեցել եմ, բայց ծնողներիցս կախված չլինեմ։ Դա իմ համար շատ կարևոր է եղել։ Հիմա դու լիարժեք հասել ես նրան, որ որտե՞ղ ծնողներից հետ ֆինանսապես անկախ լինես։ Այո, ամբողջությամբ անկախ եմ, որևէ հարցով, որևէ ֆինանսական օգնություն, որևէ հարցով առհասարակ օգնություն ես ուղիղ չեմ ընդունում, շատ ժուգայինանում եմ, երբ որ փորձում են ինչ-որ բան անեն հասկանում եմ, որ իրանք էլ հա փորձում են ամեն դեպքում հայկական տարբերակն է հա ինչքան ուզմա մեծանաս դու իրանք երախանես, բայց ինձ համար շատ հստակ է դա, որ ես ինքնույն մարտեմ եւ իմ կյանքի բոլոր առումներով եւ աշխատանքային, ֆինանսական եւ այլն պատասխանատվությունը ինձ վրա է։ Իրանք էլ ընթունել են արդեն ու կարծում եմ նաեւ ինչ-որ առումով հպարտ են, որովհետեւ ամեն աղջիկ չի, որ Գասի, որ չէ, ես ուզում եմ իմ կյանքի, հա, ֆինանսական պատասխանատվությունը ինձ վրա վերցնեմ, այդ մարտիկ, այսպես ասած, պատասխանատու կերպով արելեն, ինչ որ իրանցից որպես ծնող հասնում էր, արդեն երբ որ դու հասնանում ես, ասում ես վերջ, արդեն շարունակությունը ես ինքս։ Դու խոսեցիր Քոմայրիկի հետ կապվան մասին, բայց ը բորը բար չհասած իր քո հայրիկի մասին ինչու հայրիկից հետո եմ շատ կապված սوقակի բնավորությամբ երևինք ավելի հանդիստ մարդ է ու ինքն ու մայրիկը սենց հավասարակ աշխրել են մենք ինչ աղմուկ անենք, դե կանցրեք, մեկ, մեկ ինչ է, հանգիստ, ու զմառանք դա չորս երեխա ենք պատկացեք մեկ-մեկ ինչ գժանոց ա եղել տունը բայց հայրիկը միշտ հանդիստ երբեք չէր բարձր ձայնով խոսամ միշտ հավասարակ աշրբած ու մայրիկը սենց գերոմոցիոնալ գերհոգատար ինստու մնաև դա է հայրած միության գախնիկ իր լրացում նեն լավ։ Ուղղակի այս մասը դա այդ պահին որ աղջիկ մամա կապը ինձ մոտ միգուցե աղջիկներ կան որ ասում են ես papay-ս աղջիկն եմ, բան, հա, ինձ մոտ է տարբերակը, ես հաստատ մամայիս աղջիկն եմ։ Միգուցե, հա, sense մտածողության ձևով, աշխատանքային հարցեր կար, նա sense շատ հստակ բան, օրինակ ես որ գումար եմ փոխածում, եթե լինի 20.100 դրամ, ես կփոխածեմ 20.100 դրամ, նա ես շատ հստակ եմ ու չեմ երևի որ իմ հանդեպ էլ ինչ որ մեկ իր ամդքի մեջ կլորացրի։ Հաստատ papay-ս եմ նման այդ բայց այս տենց էմոցիոնալ հա այդ առումով մամայս է միանշանակ նման ու իր հետ էլ տենց կապված եմ ծնողնե հետ ինչով է զբաղվում երկուսն էլ մաթեմատիկ են այս մայրիկս սուսջուհիա ա ըղել էս պահի դրությամբ չի աշխատում հայրիկս բարբեր ցեռնարկատեր, հա, բիզնեսներով տարբերս բաղվելա ու տարբեր երկրներում։ Հայริกาտ ավելի հաջող եղել է նաև արտերգում, դրա համար գուցե նաև ավելի քիչ է զևավորվել այդ մտերմությունը, թե Արտերգում լինելու հետ կապված չէ, բայց ամեն դեպքում հայริกาս ինձ պես դուդագոլիկ, հա, աշխատասեր Մարտա ու շատ հաջող ա եղել, որ թեկոս մեր փոքր հա տարնեն, որ այդ օրվա ամենաակտիվ հատվածը հա ինք եղել է աշխատավայրում, հանդիպումների մեջ։ եղել է պահ երբացակայությունը այդպես սուրս գացթա է որ իմացել է աշխատանքի օրվա վերջինը վերադառնալու որպես այդպեսին բաց չի ցացել։ Ինի գուցե զացել է էն պահերով որ օրինակ ինձ գուցե ինչ-որ միջոց հառում եղել աբան, է ᱵան որ կուզե օրինակ papas egar papan մի քիչ ավելի այսպես հստակ աշխատանքային հայրագորտի մեջ հայ եղել բայց այն ժամանակ կարծում եմ շատ ընտանիքներuma էի տարբերակը եղել ես հիմա նկատում եմ այդ փոփոխությունը որ թեկոս ասենք մանկապարտեզի հանդես գնի արդեն papaner-ն էլ են գալիս բայց մեր ժամանակ հիմնականում մամաներն էին գալիս հիմա բայց շատ ուրախանում եմ որ դա փոխվում է որովհետև նյանշանակ papayi կապնել շատ-շատ կարևոր է ու Այն տարբերակից ես համոզվում եմ, որ ո빠ն պետք է աշխատի ֆինանսական հարցեր ուצי մաման երեխեքին ᐸիջի։ Երկու սերի դեպքում էլ կարծում եմ երկու ծնողի ներկայությունը շատ շատ կարևոր է։ Դու Հայաստան եկար 1-2 շափաթով եւ շուտով 3 ամիս կդառնա, ինչ այստեղ է։ Հաջորդ շափաթ մենքնում ենք Գերմանիա արդեն, բայց ինչով է պայմանավորված, քո շատ ավելի երկար այստեղ մնալը գորցից գորցը բացվեց ու հիմա այլ շատ հետաքրիր առաջարկներ կան նույնիսկ չեմ պատկերացնում ոնցեմ հայ ես այս ամenchը թողնելու գնալու Գերմանիա Կյանքը այսօր այնքան անկանխատեսելի է, ես միշտ ասում եմ, մեր տատիկ-պապիկները ոնց որ մի 40-50 տարի մի գործի տեղ գնում էին, աշխատում էին, կայուն էր կյանքը։ Հիմա այնքան է փոխվել, այնքան անկանխատեսելի է, եսինչիման այնի տարի առաջ, որ հնարավոր է առհասարակ, չգիտեմ TikTok-ում ես նេះ ճանաչելություն ձեռք բերեմ, որ այսքան ծրագիրներ Հայաստանում լինի, այսքան առաջարկներ լինի, թեկուզ ես Հայաստանից ավելի շատ ֆինանս աշխատեմ քան Գերմանիայից, սա չոր պարանորմալ բան է, այլի սա հնարավոր չի հաշվարկել նայում եմ, հա, որ զուտ adekvat անալիզ եմ անում, ասում եմ, օքեյ, եթե SSS հարցերը Հայաստանում այս պահին այսպես աշխատում է, ափսոս է, հա, ça թողնել, այս պահին անկեղծ ես ել չեմ կողմնորոշվում, փորձում եմ զուտ, հա, ընթացքի մեջ, այս ալիքի մեջ կողմնորոշվում, որտեվ այս օրվա դրությամբ այլ տարբերակ չկա։ Չեմ կարծում, որ հիմա ռեալ է 5 տարվա, 10 տարվա պլաններ կազմել, այն էլ այս օրվա աշխարը այնքան փոփոխական է, քնո արտանանում ենք այսպես փոփոխություններ են ու կարծում եմ այսօր հիմա գոյատևում են իսկականից այն ամնա հարմարվող մարդիկ, ովքեր այս փոփոխությունների հետ կարողանում են ալիքի վրա մնալ։ Դու շատ պրագմատիկ ես, խոսում, եւ այս առումով ես իհարկե քեզ նախ կինում չեմ ճանաչել, չի գիտեմ, դա մինչեւ Գերմանիա նայਵੇਂ ընտեղի ազդեցությունը, ընտեղի մենտալիտետի ազդեցությունը կա քեզ վրա, բայց այն որ պրագմատիկ է, դա փաստ է։ Հայաստանի եւ Եվրոպայի ամենամեծ տարբերությունը, ընտանիք գազմելու առումով, դա երիտե թե քաղաքացիական ամուսնությունն է, որը ենթադրում է նախ ապրել իրար հետ եւ իրար ճանաչել, եւ հետո միայն կազմել ընտանիք։ Հայաստանում դա շատ քիչ ընդունված պրակտիկա է։ Քեզ համար այս հարցի շուրջ ճշմարտությունը որտեղ է նաև նաև բաներ արվում են ձևի համար ես էլի հա ասեմ ռեալիստ մարդ եմ բնականաբար ինձ համար ճիշտ այն տարբերակնա որ յուրաքանչյուր մարդ ինքը որոշի երբ որ հասարակության կողմից կամ մեծ ճնշում դու չգիտես այդ աղջիկը այդպեսա որոշել ովтеп ինքնա ուզում թե ուղակի վախեցելա Այսինքն դա մարդու ցանկությունը չի արտահայտում։ Հիմա շատ բաներ փոխվել են ու երբ որ այդ ակնկալիքները ոչ ռեալիստիկ են, այսինքն երբ որ մարդիկ հիմա ամուսնանում են, չգիտեմ 25-ից հետո 30-ում, ակնկալել որ մարդիկ օրինակ չգիտեմ, պետքա 5-6 տարի ընկերություն անեն, ասեն 25-ից 30 տարի եւ իրար ձերբորնեն մանգան, օրինակ ինձ համար ես որպես ռեալիստ մարդ ես մտածում որ դա չգիտեմ, առնվազն տարօրինակ է, բայց օրինակ ըլիք մարդիկ ասում են՝ ոչ, ձևը այնց է ու Մի գուցե հաչ գիտեմ օքեյ չի բաց այդ բաների մասին խոսել, բայց <li>մարտիկ ամեն ինչ անում են հետո վերջնարցունքում, բայց կարևորը անունը ողելով, հա, ամուսնանում են։ Տխուր է որ մարտիկ տենց բաներն անում, որովհետեւ կյանքը մի անգամ է, յուրաքանչյուր մարդ պետք է ապրի տենց, ոնց որ ինքը ուզում է, ոնց որ ինքնա ճիշտ գտնում, ուտեղ ոչ համարձակության, հարցա, ոչ ինչ որ չգիտեմ էլի, սենց հատուկ որոշման հարցը նախ անպայման քանի առիթ է կա, ես ուզում եմ ասեմ, որ Ես հայտարարում չգիտեմ ի՞նչ են որոշել, որ կնոջ սեռականություն իրան չի պատկանում ու պետքա օրինակ հարևանները, բարեկամները մնացած մարդիկ որոշեն միանշանակ յուրաքանչյուր կնոջ սեռականություն սեռականությունը իրանա իրան պատկանում ու ինքնա որոշում, երբ ո՞նց, ինչպես ու որ տարբերակն է իր համար հարմար ու երբևէ որևէ մեկը չի կարող քննադատել։ Մինչև ես միանշանակողը որ յուրաքանչյուր մարդ ինքը որոշի եւ ես չգիտեմ ինքս իմ համար, հա, ես որ տարբերակով կորոշեմ, ոչ թե դու, հա, այդ իրավիճակը ոչ չնես, օրինակ, այդ լրջության հարաբերություններ լինեն, որ դու մտածես, օրինակ, պատրաստեմ, ես ապրեմ այդ մարտուհի հետ կենցաղ կիսեմ, հետո նոր որոշեմ, բայց ավելի adekvat եմ համարում, երբ որ մարտիկ միասին կենցաղ են կիսում, որովհետև շատ պատմություններ գիտեմ, թե ինչ անակնկալներ են տեղի ունենում միասին կենցաղ կիսելուց, ու կարծում եմ շատ ռիսկային է, էլի, այդպիսի անակնկալ քայլի դիմել, ամբողջ կյանքի համար, ասենք, գիտեմ, պլանավորած 40-50 տարի մի մարտուհի հետ, մի սենյակի մեջ ապրել առանց իմանալու այդ մարդը կենցաղում ինչպես ինոնե ինքս համար դա վտանգավոր է բայց ելի եմ ասում ինքս համար եթե ինչ որ մեկը որոշումա այլ տարբերակ ես դա, <յան> դա հարգում եմ մեր հաղորդման գործընկեր Promet Aesthetic վիճակության կենտրոնի կողմից քեզ ուզում եմ մի ծառայության նվեր քարտ տա էսթետիկ միջամտություններից կամ խնամքի միջոցներից որևէ մեկից որից ուզում ես կարող ես օգտվել Շնորհակալ եմ շատ Life Room-ի գործընկեր Prometea Aesthetic վեժգության կենտրոնում Ձեզ առաջարկում են էսթետիկ միջամտությունների լայն տեսականի էսթետիկ միջամտությունները կարող են գեղեցկացնել կարող են նաև հակարակազդեցություն ունենալ այս պարագայում շատ կարևոր է բժշկի ճիշտ մոտեցումը որը պիսի չափը չանցնեք եւ ունենanak ավելի գեղեցիկ արդյունք Prometea Aesthetic բժշկական կենտրոնում աշխատում են միայն բժշկական կրթություն ունեցող անցնիկ խորհրդատվությունն անվճար է իսկ արդեն procedural-ների համար գործում են մեծ ցեղչեր։ Promeda-ն հանդիսանում է ոչ թե նյութեր վերավճարող, այլ նյութեր ներգրող ընկերություն, ինչով էլ պայմանավորված են այստեղ գործող մեծ ցեղչերը։ Արաչարկվող ծառայությունների մեջ են մտնում շրթունքների ցավալի մեծացումը, քթի ձևափոխումը, քճակի ձևափոխումը կամ ëntգծումը, այտոսկրերի ëntգծումը, Jolly-ի profile-ը ասվածը, որը այսօր բավականին լայն պահանջարկ ունի հայ աղջիկների կողմից, ինչպես նաև քիչ շրթունքային ցալքի հարթեց հարեք նշված հերրախոսа համարով, որpիսի այս շրջանում օկտվեք բոլոր ակցիաներից։ Ապրելով Գերմանիայում դու նաև շփվում ես տարբեր մշակույթի, գրող մարդկանց հետ, տարբեր ազգության մարդկանց հետ։ Քո ապագան տեսնում ես հայ տղայի հետ, հնարավոր է լինի նաև արտեր գրացի։ Ես շատ շատ ուզում եմ, որ լինի հայ դրա, որովհետև ամեն դեպքում, տեսեք, նույնիսկ մտածելով, ես կարող եմ շատ բաներ մտածեմ, որ այ այսպես ճիշտ է, այսպես ավելի լավ է, բայց բաներ կան, որոնց մեջ դու մեծացել ես ուղակի, այդ այնքանա քո մեջ նստած, որ երևի ինչքան ես ապրել եմ, մի այդքան էլ պետք է գա, որ ես կարողանամ լրիվ վերապոխվեմ, հա, ու, ու ուրիշ նախասիրություններ, հա, ունենամ, ուրիշ պատկերացումներ ունենամ։ Իհարկե, ոչ են, հա, sense-ը քարթ ու այն տարբերակը, որոնց ասեն, այս չհակնես, այդպես չգնաս, ուղղակի իմ համար դա շատ տ нее ли чикитам, բայց ամեն դեպքում ինձ թվում է всё таки ինչ-որ банер կա, որ ավելի իմ համար նախընտրելիա, որ համ կուսեմ հայ տղա լինի, որովհետեւ նախ քոլեսվով ես ուզում խոսած, բացի դե ես միշտ ասում եմ, պետքա կարկին հաղորդում կանխանամ պատվե Բայց այնպես չի, հա, որ ես հենց ասում եմ 100% ուրիշ տարբերակ հնարավոր չի, որովհետեւ կյանքը շատ փոփոխական է, ինձ համար ամենակարևորը ովքեንስ ճանաչան գիտեն դա զգացմունքն է, երբ որ դա կա մնացած հարցերը հնարավոր է, հա, կարգավորել եւ պայմանավորվածությունների գալ։ Դու սիրե՞ս հարվածես այս փահին ոչ։ Երևի թե ոչ թե այս ամեն դեպքում սեր ունեցել ես, որովհետև կյանքի տարբեր փուլեր են անցնում, տարբեր զգացմունքային этаպներ են անցնում ու առավանց տալուներ կլեր։ Այս իր հարված շրջանում էվիքը ինչ-որ քիչն է մմ շատ չեմ փոխվում իրականում ես միշտ այսպես մի ձևի է միգուցա դա էլ խնդիր լինի ինչ որ տեղեր կան որ պետքա հա մի քիչ կարողանաս ճկվեսել բայց ես բոլորինz գիտեն աշխատավայրում եմ նույն ճեվով ամենտեղ նույն ճեվով եմ որ հետո ես շատ կոմֆորտ եմ ինքս իմ հետ ու դրա համար մտածում որ բոլորն էլ պետքա կոմֆորտ լինեն Ես շատ եմ սիրում էդ, հա, էդ սիրա հարված վիճակը, մեկը կանքը ուրիշ գույներով ինչ կան դու, լինես, ա, ինչքան էլ դու ինքնուրույն լինես, ամեն դեպքում ես ինձ միանշանակ շատ ավելի երջանիկ եմ զգում, երբ որ կողքիս կա մեկը, ով որ, չգիտեմ, ինձ շատ-շատ սիրում ա, շատ ուրախա դիրա, շատ հոգատարա ու ես էլ իրան եմ սիրում։ Δεν մարդկանցից չեմ էլի, որ ասում, պետք չի ես իմ աշխատանքը բան, ես ինքնուրույն, ես միայնակ, ես էլի ինքնուրույն միայնակ, դա դրա հետ կապ չունի, դա գեղեցիկ լրացնում ա։ Հ Ա կարող եմ ասել մի անշանակ այո ոչ թե հիացཐապվել եմ ալ շատ հստակ բաներ եմ հասկացել հասկացել եմ որ տղամարդը պետքա շատ կայացած լինի որովհետեւ իրական չէր տղա փորձում աղջիկա կողքին հերոս լինել հա այն ուժեղ տղան լինել ու երբ որ դու ինքդ արդեն շատ ուժեղ ես ու շատ կայացած ես շատ բարթ ես կողքին այդ հերոսը լինել ու իրական տղամարդը պետքա շատ մեծահոգի լինի որ քեզ ընդունի այդպեսին կարողանա ուրախանալ ու չկոտրվի իմ համար դա զարմանալի է Բայցը, ըստ ողջ տարաների համար բավականին բարթ է կայացած աղջկա հետ, թեկուս ֆինանսապես աշխատանքային, հա, կայացած աղջկա կողքին լինելը, բարձր բավականին բարթ է իրանք ընկճվում են, ես չգիտեմ ինչի, որովհետև ինձ համար այդպիսի բան, հա, չկա, օրինակ, ես տենց ակնկալիքներ չունեմ, ո այ պետքա տղամարդը ինձնից շատ աշխատի կամ այսն է, իմ համար իսկապես չկա այդպիսի ակնկալիքներ, բայց մեր իրականությունում դեր տղամարդիկ դրան սովոր չեն, իրանք շատ կոտրվում են դրանից։ Հոπαրական շատ են եղել երբ հարաբերությունները փչացել են հենց այդ քննի պատճառով թե ուղակի մեկն է եղել ուղակի խորը head kit ողել։ Ես շատը խորնեմ, հա, էտ արվում միգուցե մարտի կան, որ ավելի թեթև են, հա, կարողանում չի դեմ սիրա հարվել, հիաստապվել, ինձ մոտ շատ հազվադեպ alınում, որ այսպես ասած, սիրտս իսկապես մեկին կպնի ու պետքա շատ մարդկային յուրահատուկ արժանիներով էտ մարտը աշտված լինի, որ իսկապես սիրեմ էտ մարթուն ու ես գիտեմ, որ էտ հարցում չեմ կարող կեղծել։ Կարողա շատ հաջողակ, շատ գեղեցիկ, ամեն հարցում շատ լավ հա՝ տղա լինի բայց եթե իմ սրտը այդ մարթոն չի կգնում, ես չեմ եմ, կարող կերծեմ, ես պետքա կարողանամ ամբողջ սրտով այդ մարթոն սիրեմ, իսկ դրա համար ինչ որ մարտկային արժանիքներ կան, որ պետքա մարթ ունեն ամեն դեպքում, քանի որ ես ամեն ինչը անալիզ եմ անում, եթե ես ինչ որ խնդիր հա հասկանում եմ, ես այն մարքանցի չեմ, որ օրինակ 10 տարի հա կտարապի միջև վերշնական բանի գա, եթե ես հստակ տեսնեմ, որ դա այնպիսի խնդիրա, որը մոտակա հա, չգիտեմ, 5 տարվա մեջ փոփոխության ենթակա չի, այդ հարցը ուղղել եմ համար ես ինձ խոստովանեմ որ օքեյ մենք այսպեսի խնդիր ունենք որը չի շտկվելու դրա համար պետք չի որ ես 10 տարի հա տարապեմ գիտեմ մարդիկան որ փորձում են ամեն ինչին արթարացում գտնեն որովհետեւ կապվածություն ունեն ու փորձում են պահեն այդ հարաբերությունները չեմ մեղադրում բայց մարդ պետքա հստակություն ունենա որ երբ որ տեսնա խնդիր կա կարողանա Հա չեմ ասում դա ինչ որ փոքր խնդիրված եթե այնպեսի խնդիրա որը լուծելի չի։ Էվիկիսկ հակառակը սերի կողմից սխալ անկանալման խնդիր ունենում ես, դա չէ։ Ինչ հիմնականը շատ են սիրում, չգիտեմ։ Երևի թե սխալ անկանալման խնդիր միայն կարողա լինի այն կարող հարցում, որ Ամեն դեպքում Հայաստանում աղջկա կերպարը մեծամասամբ այն թթից հանանված այն սիրունիկ աղջիկն է, ով որ հոգատանում իր կողակցի մասին։ Ինձ գուցե ինչ որ արումով ես հա այդ դրամեջ չեմ տեղավորվում, որովհետև Ինց համար աշխատանքը շատ հետաքրքիր է, այս կյանքի բոլոր ᱪալենջները հետաքրքիր է, այսինքն ես չեմ պատկերացնում էլի, որ այդ ամեն ինչից ես ինձ կտրեմ, ուղղակի, գիտեմ, դառնամ սпасարկման ոլորտի ներկայացուցիչ տան մեջ։ Ես չեմ ասում, որ դա վատ է, միգուցե մարդիկ կան, ում համար դա երջանկության բանաձև է, բայց ինց համար դա այդպես է անցալվում, անհատապես ինց համար Ու ըմ նի գուցե դալինի սխալ ընկանման, հա, պատճառ, որ տղամարդի երբեմն չհասկանա, կես ինչ կարա, ինքը առաջարկի, ինչ կարա տալ, օրինակ ընկերության հարցումը ինձ շատ հեշտ է ստացվում, ես սրանք շատ հեշտ ընկերանում եմ տղաների հետ, մենք մի ալիքի վրա շատ առաջ իրար հասկանում ենք։ Մարտ պետքա անկեղծ լինի, որովհետև ինձ երբեք պետք, պետք չի, ես հա գրավեմ այնպեսի մարդու կամ այնպեսի տղայի over ga ու մտածի որ օրինակ վայ էվիկ օրինակ aes ձեւի աղջիկա ու հետո པարզ է օրինակ ես ուրիշ ձեւի մարդ եմ ուրիշ աշխարհընկալումներ ունեմ, իմ գործողությունները ուրիշ են, թեկուզ իմ բնավորությունն ուրիշ է, դրա համար ես միշտ այնպեսին եմ ինչպեսին որ կամ ու վստահ եմ որ այն մարդը, որ հա ինձ սիրելու է, պետքա բնականաբար ինձ սիրի նեց ոնց որ կամ, իսկ ես շատ լավն եմ ինձ ոնց որ ես կամ ու դրա համար չեմ փորձում, հա թեկուզ կեցեմ ասեմ այն այն մտքերը որոնք օրինակ հանրային շատ ընդունելի են Ու ասեմ, բայց լավ է, ասեմ, բոլորը ծապտան։ Չէ, իմ կյանքը իմ համար շատ կարևոր է, իմ երջանկությունը իմ համար շատ կարևոր է, ու ես կեղծիքի մեջ չեմ ուզում ապրեմ։ Դրա համար թող իմ կողքը լինի այնպեսի մարդ, ով իմ կարծիքը լսելա, գիտի ես ո՞նց եմ մտածում։ Դու խոցելի մարդ ես։ Իրականում բավականին իհարկե սովորել եմ, հա, աշխատանքի ընթացքում, ինքս էլս աջակցել, սահմաններ դնել, բայց հա այդ սահմաններից, այդ պատերից ես բավականին խոցելի եմ, որովհետև շատ զգայուն եմ ը ուրիշներին էլ ես չեմ վիրավորի իմ amputation ու դրա համար երբեմն չեմ հասկանում որ մարդիկ կարողա չգիտեմ կոպիտ լինեն կամ porcent դիմացինին շահագործեն շատ լավ հասկանալով բաներ կան որ ամեն դեպքում ես կասեմ որ ես խոցելի եմ որ ինձ կպնում են իհարկե փորձում եմ տարիների ընթացքում հա դրան հղկել որովհետեւ բաներ կան որ աշխատանքային փոխհարաբերություններ են դու պետք է ավելի հստակ լինես չես կարող ամեն կոնֆլիկտի հարցի դեպքում ուղղակի լացես շատ տեղ եմ տալիս հա մարդկանց էմոցիաներից գացումներ են երբեք ինձ թույլ չեմ տա դիմացի մարդուն ցավացնեմ միգուցե հա անկախ ինձնի ստացվի օրինակ օհ հետ չզգամ այդ պահին որ պահին ես գամ կամ, կամ ինձ իմաց տան աննիչապես կապի դուրս կգամ երբեք հա միջնորդով չէ ուղիղ էի այդ մարդու հետ կապի դուրս կգամ որովհետեւ քննարկեմ որովհետեւ այդ մարդը հասկանա որ նման մտադրություն չի եղել որովհետեւ ենքան խնդիրներ կան մենք երբեք չգիտենք ով ինչ կանքով ապրում ով ինչ խնդիրներ միջով անցնում ես ինքս ինձ երբեք այդ իրավունքը չեմ վերապահի թեկուզ ինչ որ կտակով հա այդ մարդուն ինչ որ բացասական էմոցիա տամ մարդիկ տալբերեն դրա համար ինչքան ես եմ զգուշ մյուսների հանդեպ նայև երբեմն ակնկալում եմ որ մյուսներն եր զգուշ կլինեն իսկ էլ շատ են ցավ պատճառել եղել է բաներ որ չեմ սпасել որ հա ինձ հարազատ մարդիկ կարող են այդպես վարվել ինձ հետ Բայց հիմա զգում եմ, որ դա նաև լավ է եղել առող, որ ես կոփվել եմ։ Հիմա երբ որ նմանատիպ խնդիր ਆ լինում, համարենք այն որ շատ մոտ ընկերուհի իմանում են, որ ծես այնպես է, այնպես է, որ ենց, լուրջ վնաս է, հա, դրանից։ Շատ ավելի թեթև եմ տանում, որովհետև արդեն անցել եմ դրա միջով, ու ինձ թվում է, մարդը ամեն անգամ նորովի է դա ապրում։ Երբ որ մի անգամ արդեն դրա միջով անցնում ես, հյասթափվում ես, հասկանում ես, որ մարդիկ շատ-շատ տարբեր են։ Երբեմն քո համար հասկանալի չի ո՞նց կարող էս հարազատ մարդը, քես բադ բանկ ամենա, դա չես կարողանում անցալ ես ոչ մի ձև բայց ես ոսմս չեմ մարդիկ тальբեր են ու այն ժամանակ երբ որ դու ուրախ ինչ որ բաներ ես պատմում, դու չգիտես այդ մարդիկ ինչ ասացել։ Ու միգուցե դու այդքան անուշադիր ես եղել, հա, կուրացած ես եղել։ Հիմա օրինակ ես շատ ուրախ եմ։ Այն ժամանակ ես ում սիրում եի, ովքեր հա իմ շրջապատում են, վերջ, всё, այդ մարդիկ իմն են ու դա ասենք ինչ որ բացարձակ ճշմարտություններ, որ ամեն ինչ լավ է, ես իրանք սիրում եմ, իրանք են սիրում։ Հիմա ես էլ տենց կատեգորիկ չեմ, ու շատ զգուշ եմ, ու շատ ուրախ եմ մարդկանց ռեակցի Որ փոթեվ չեմ ուզում, եթե անակնկալներ լինեն։ Հնարավոր է ապրել այդպես առանց անակնկալների։ Ամբողջությամբ չէ, բայց ամեն դեպքում ինչ-որ պաշտպանական, հա, գոտիներ ստեղծվում են։ Պաշտպանական գոտիները իրականում կարևոր են, բայց որքան մենք ստեղծում ենք այդ պաշտպանական գոտիները, այնքան ամեն անգամ Միքայել ավելի հետ ենք լինում մարդկանցից, որովհետև յուրաքանչյուր պաշտպանական գոտի նաև պատնեշ է։ Քիչ-քիչ սկսում ես մինչև այդ չնվիրվել, քիչ-քիչ սկսում ես շատ ավելի զգուշավոր եւ մտածող լինել շփման մեջ, բայց նույն ընկերության մեջ, երբ դու անընդհատ մտածում ես, այ, այս խոսքս ինչպե՞ս անցaléց, ինչպե՞ս կվերարտադրի, ինչ կլինի, այդ արդեն ընկերություն չի, որովհետև դու անընդհատ վերլուծում ես, իսկ կան շփումներ, որոնք Չեն սիրում վերլուծություն, չեն սիրում հաշվարկ։ Իրենք ուղակի էմոցիայի վրա են հիմնված եւ ը ջերն փոխհարաբերությունների վրա են հիմնված։ Սա քեզ չի խանգարում։ Չէ, Ամալիա ջան, որովհետեւ ես պահին ես լրիվ օքեյ եմ այդ ոդքի հետ, որ ես ամեն ինչը հաշվարկում եմ, նույնիսկ ինձ մոտ մարդկանց ասածներ ռեակցիաները հաշվարկում եմ, որովհետեւ ամեն մարդ իր մասին է մտածում։ Իհարկե ես չեմ ասում պետք է ասես լրիվ ռոբոտանալ եւ այլն, բայց գոնությունը ինձ համար կորցնելու <table>-ը այլևս չկա, հա։ 13 տարեկանով մի գուցե, բայց հիմա այդ <table>-ը էլ չկա։ Յուրաքանչյուր նույնիսկ ամենամտերիմ հարաբերություններում ես պատրաստ եմ, հա, որ օրենք ինձ շատ հարազատ մարդիկ, ես իմանամ, որ օրենք այդ մարդիկ ինչ որ այնց բաներն արել, որ օրենք ես չի ուզենա։ Ստրեսային իրավիճակներում, բարդ խնդիրների ժամանակ ես MPC բաներ եմ տեսել, մարդկանց, հա, MVC արտահայտություններ եմ լսել հูกած այնպես էի երեսս եմ տեսել որ իմ համար հնարավոր չի էլի հիմա այն տարբերակը որ ես ասեմ, այ ես անվերապահ կը ըստահեմ օրինակ AES-ի մընկերներին, դա չի խանգարումին սիրել, դա չի խանգարում իրancs համար օգտակար լինել, անշահա խնդիր օգտակարնել, բայց միևնույն է ես շատ արթուն եմ, յուրաքանչյուր ռեակցիայի, յուրաքանչյուր արթահայտության համար։ Դա խորը հիաստապության արդյունք է։ Դա հասունանալու արդյունք է։ Ինչ թվում առանց հիաստապությունների չստացվուն, որովհետև բոլորս էլ երբեմն շատ բարձր ակնկալիքներ են ունենում, ես միշտ ասում եմ, ես դպրոցում կյանքի մասին այնքան հայտնի պատկերացումներ են տալիս՝ օ՜, դուք մուտք եք գործում, չգիտեմ, ամենալավ շրջան, լուսավոր կյանք, դրակաման, ու ո՞նց ռեալ հա հստակ։ Օրինակ ես չեմ հիշում, որոնց ասածն են Եվիկ ջան, գիտես, օրինակ ինչ դժվար լնելու գումար աշխատելը, ինչ դժվար լնելու ինքդ քեզ պահելը, Եվիկ ջան, գիտես, ինչքան դժվարություններ կան կյան ոման ոչ թե վախածնելու, այլ ռեալ պատրաստելու առումով։ Իմ համար այդ մասերը օրինակ խնդրայինն է, որովհետեւ շատերը այդ հայտնային պատկերածությամբ են կյանք մտնում, հասուն կյանք մտնում, որ միշտ ասում են դիպրոցական տարիները լավագույնն է, համասնական տարիները լավագույնն է, բոլոր տարիները լավագույնն է, ամենից գունագեղը։ Ոնի գուցե, հա, եթե դու ուզում ես, ինչ որ հագիստ ալիքի վրա մնաս, մի գուցե, բայց եթե դու ինչոր բաների ես ուզում հասնես, որոնց համար ջանքս պետք, այդտեղ նաև կան դժվարություններ ու նորմալա որ կան նաև հյասթափություններ։ Որովհետեւ երբ որ դու մտել ես կյանքը, հա, այդ տեքստերի տակ, որ կյանքը գունագեղ է, կյանքը հրաշալի է, էլի կյանքը գունագեղ է, հրաշալիա, բայց նաև բարդ է կյանքը։ Պետքա շատ ուժեղ լինել, շատ ողքուն լինել։ Դրա համար հնարավոր չի առանց հյաստ հաստափությունների։ Որ են հիմա կեսանում կոնեպատակները։ Որ այն մտքերս խճճուտվել են, չգիտեմ։ Որ հենց TikTok-ն ու բժշկությունը թե՛ մրցակցության մեջ են։ Ինչ որ առումով այո, բայց ասեմ, այսօր դրությամբ ես միայնակ չեմ, հայ էս քնթրի առաջ ամբողջ աշխարում հիմա բլոգինգ է, օնլայն թեվը այնքան ակտիվացել, որ շատ մարդիկ շատ կայացած մասնագետներ տարբեր ոլորտներից 40 տարի է այդ գործն ունենան, հիմա փորշել են թողեն եւ կան բլոգինգով

բայց ես այլ տարբերակ ինձ համար չեմ տեսնու որտեվ հետաքրքրության շրջանակը լայնան ու ուզեմ ճուզեմ նիև ու նույննա գիտեմ որ հաստատ մի քանի տարի հետո ուրիշ բանա ինձ հետաքրքրելու հետո ուրիշ ու դա նորմալ է ես էլ փորձում եմ այս տարբերակով կյանքը վայելել Եվ իշնորակալ եմ շատ անկեղծ լրացի համար, կարծում եմ ես լրացի ինչ որ առումով նաև կարծրատիպ կկոտրի։ Հուսով եմ, որ ինչ որ առումով TikTok-երը էվիգին հնարավորություն կլինի ճանաչելու այլ տեսանկյունից։ Ես էլ հուսով եմ շատ Ամալիա ջան, շնորհակալ եմ նախ շատ սիրուն հartzazurici համար։ Ես էլ հուսով եմ, որ ունկնդիրները դրական դիսկեր կստանան հartzazuricից, ինչ որ հartzերի շուրջ կմտորեն։ Ու իրանքել կփորձեն համարցակ լինել իրենց ցանկություններում եւ նպատակներում։ Դե ի՞նչ հետեվեք live room-ին բաժանորդագրվեք YouTube-ի իմ ալիքին, որպեսզի batch թողնեք մեր թողարկումները։